օրերի հարց է։ Սյունիքի համայնքապետերը ուղարկվում են բանդ, մանրամասներ։ Տեղեկություններ են ստացվում այն մասին, որ Սյունիքի տարբեր հանցագործություններ կատարելու համար մեղադրվող Քոչարյանի համար տարատեսակ ծառայություններ մատուցած Սյունեցի ժողովրդին ահու սարսափի մեջ պահող այս համայնքապետերը առաջիկայում ձերբակալվելու են և կալանավորվելու են։ Իհարկե, այս համայնքապետերը իրենց ձերբակալությունը այս պահից սկսած փորձում են ազգային ազատագրական քողի տակ ներկայացնել, բայց բոլորին էլ պարզ է, ինչ որ կերպ իրենք իրենց պետք է արդարացնեն։ Իրավապահ համակարգում շատ լուրջ են տրամադրված, ոչ ոք չի պլստալու։ Նիկոլ Փաշինյանի պողպատե մանդատը իր գործն է կատարում և ամեն ինչ դեռ առջևում է։ Գորիսի քաղաքապետ Նիրեն Ռեմբոյի տեղն է դրել։ Այսօր լրատվամիջոցներին տված հարցազրույցի ժամանակ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանը հայտնել է, թե իբր Հայաստանի Հանրապետության իշխանություններն ուզում են իրեն ձերբակալեն, որ Սյունիքի միջանցքի հարցին հեշտ լուծում տան։ Եթե ականջալուր լինենք Արուշներին ու Հրանտ Բագրատյաններին, ապա Արցախյան երկրորդ պատերազմից հետո մինչ օրս Հայաստանի Հանրապետության իշխանությունները առնվազն 80 անգամ հասցրեցին Սյունիքով միջանցք ու 6-ից 7 գյուղ տալ Ադրբեջանին։ Վաղուց պարզիցել պարզ է, որ այս մարդիկ նմանօրինակ հայտարարություններով հանդես են գալիս սեփական անձը կարևորելու և իրենց մեղսագրված արարքներն քաղաքական հետապնդման որակավորում տալու նպատակով։ Մեկ անգամ չէ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, այդ թվում նաև վարչապետ Փաշինյանը հայտարարել են, որ այս իշխանությունների օրոք երբեք Սյունիքի միջանցքի հարց չի քննարկվել և չի քննարկվելու։ Հետևաբար փուչ են և դատարկ Արուշների և Հրանտ Բագրատյանների այն բոլոր հայտարարությունները, թե իբր այս իշխանությունները պատրաստվում են հող հանձնել։ Իսկ եթե մի պահ ենթադրենք, թե այս իշխանությունները պատրաստվում են հող հանձնել կամ Սյունիքով միջանցք տալ Ադրբեջանին, այդ դեպքում ով է իրեն Ռեմբոյի տեղ դրած Արուշը, որ կարողանա խոչընդոտել դրան։ Նոր համազգեստով ու զենքի հատուկ միջոցներով Պարեկային ծառայությունը սկսեց իր աշխատանքը։ Հուլիսի 7-ից Երևանում ծառայության են անցնում Պարեկները։ Այդ կապակցությամբ հուլիսի 6-ին Պարեկային ծառայության Երևանի գունդ էր այցելել ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը։ Ոստիկանության պետը նախ ծաղիկներ խոնարհեց ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանների հուշարձանին։ Դիմելով Պարեկներին, նա նշեց, որ ամենամեծ պատիվը օրենքին և ժողովրդին ծառայելն է, և հորդորեց արժանի լինել իրենց ընտրությանը ոստիկանության լավագույն ավանդույթներին և այն ծառայակիցների անմար հիշատակին, որոնք ծառայողական պարտականությունները կատարելիս հերոսաբար զոհվեցին։ Ելույթից հետո Տեր Վրթանես Քահանա Բաղումյանը օրհնության կարգ կատարեց ոստիկանության պետը, ոստիկանության կոլեգիայի անդամներն ու բարձրաստիճան սպաները ծանոթացան Պարեկների հանդերձանքին, սպառազինությանը, ծառայողական մեքենաների տեխնիկական հագեցվածությանն ու հնարավորություններին, զրուցեցին օպերատիվ կառավարման կենտրոնի աշխատակիցների հետ։ Նույն օրը ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանն ու ոստիկանության կոլեգիայի անդամներն այցելեցին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն, ծանոթացան կենտրոնի աշխատանքին և նորամուծություններին։ Ահազանգը ստանալու պես այն փոխանցվում է մոտակա Պարեկներին, որոնք էլ մի քանի րոպեի ընթացքում կհասնեն դեպքի վայր, տեղադրվել են արագ արձագանքման նոր համակարգեր։ Ժողովուրդ ջան, ուրեմն, քանի որ երկու օր լայվ չեմ արել զբաղված զինվորներով, ուզում եմ ես ինքս անհատական ես լայվս նվիրեմ ողջ Սփյուռքին, բոլոր են մարկանց ասա վերաբերվում, ով որ գումարի աջակցությամբ կանգնելա զինվորի կողքին, թե հոգեպես, թե ֆիզիկապես, թե ֆինանսապես, իմ Սփյուռքը կանգնելա զինվորի կողքին, ու դա պարզա, ու դա բոլորը լավ գիտեն, որ դա իրոք այդպես է եղել, դրա համար ես ինքս իմ խորին շնորհակալությունն եմ հայտնում ողջ Սփյուռքին, ցանկանում եմ իմ հայությանը, իմ դրսի հայությանը, առողջություն, հաջողություն, երջանկություն, երկար տարիների կյանք ու համբերություն ամենակարևորը, որովհետև դեռ ունենք գերիներ, դեռ ունենք վիրավոր տղեր, դեռ ունենք անհայտ կորած հերոսներ ու բոլորի համար իմ Սփյուռքը մեծ ցավ է ապրել, ես դրա համար Աստծուց միակ բանը, որ խնդրում եմ, մեր տղերքի վերադարձնա ու իմ Սփյուռքին համբերություն։ Ժողովուրդ ջան, Մասոյանների ընտանիքի մասին է խոսքը և տիկին աղավնու մասին է խոսքը, որը որ կազմակերպել էր հավաքույթը զինվորների հետ։ Տիկին աղավնի ձեզ ցանկանում եմ առողջություն, հաջողություն,
Բարի թռիչք, ամսի 18-ին կգինաղավնին ետավերադառնում Սփյուռք Հայաստանից եւ ցանկանում եմ, որ մեր երկիրը այնքան շենանա, թեպետ արդեն 6% վիրտուալ փոփոխությունները դա արդեն իսկ տեսանելի են դառնում համայն հայության աշկերին, ականջներին, լսելի եւ հասանելի են դառնում եւ անգամ շոշափելի։ Ես զուտ դրա հիման վրա տիկինաղավնի ձեզ խնդրում եմ, որ վերադառնաք, ունդեղից էլ հետ վերադառնաք ու երբեք ես կարոտը չլինի, երբեք ֆիզիկապեսից բացի ֆինանսապես ոչ մի օգնության կարիք չունենա իմ ազգը, միայն ունենա իմ ժողովրդի կարիքը, որոնք որ պետք են մեզ ու պետք է լինեն մեր կողքին ու պետք է մեր երկրում շենանան ու մեր երկիրը շենացնեն։ Միայն այդ տարբերակով ձեր վերադարձն եմ տենչում ողջ Սփյուռքից, ձեր գլխավորությամբ տիկինաղավնի, ձեզ ցանկանում եմ առողջություն, հաջողություն, ձեր կազմակերպած միջոցառումը, ձեր են քաշած ծախսեն, ինչ որ մենք պակասացրեցինք ձեր գրպանից, թող Աստված կրկնապատկի, ավելացնի, չգիտեմ, ամենալավ բաները Մասոյան ընտանիքին, գերդաստանին, Մասոյան գերդաստանի տիկնոջը, մորաքրոջը, այսպես ասեմ, հոգուն լույսիշնի, Աստված հոգին լուսավորի, իրաչապրած կյանքը բարիքի պես թող Աստված բաժանի իմ ընկած ավիրված հերոս քաջ տղերքին։ Ժողովուրդ ջան, լավ մնացեք ու միշտ հիշեք, որ մենք կանք ու մեր զինվորների կողքն ենք ու դա մեծ գործ չի արվում մեր համար, մենք դա պարտավոր ենք, որովհետև նրանք էլ ավելի մեծ աշխատանք են կատարել, քան ստե մենք, ու զուտ դրա հիման վրա մենք պարտավոր ենք, պարտավոր ենք, բառից բուն իմաստով պարտավոր ենք կանգնել տղերքի կողքին, տղերք, որոնք ավիրվեցին մեր համար, տղերք, որոնք իրանց կյանքը ներդրեցին մեր համար, մեր առողջության համար, մեր վաղվա օրվա համար, ու մենք պարտավոր ենք խոնարհվենք այդ ընտանիքների առաջ։ Փառք ու պատիվ մեր տղերքին, փառք ու պատիվ մեր հերոսացին մայրերին ու փառք ու պատիվ իմ Սփյուռքին, որ կան, որ կանգնած են, որ կանգուն են, որ չեն մոռանում վայրկյան անգամ, մեր հայկական բարբարով ասած, մտահան չեն անում մեր հերոսներին։ Սփյուռք ջան, խոնարհվում եմ ձեր առաջ, բոլորիդ առաջ, հետա Սփյուռքից մի թագուի լայք մա, թագուի, որը թագավորի լայ բան ունի, դուխ ունի, էլի, այսենց ասեմ, իմ քուրիկը։ Հարազատներ, բարի երեկո, ժողովուրդ ջան, ոնց եք։ Ժողովուրդ ջան, այսօր Արմենը Մերյաննա, մեր տաննա, որովհետև երեկվա միջոցառման գլխավոր հյուրերի խմբացանկում էր ուղարկի։